Ազգային ժողովի երեկվա վեճերին այսօր նոր թափ հաղորդվեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը դիմեց ընդդիմադիր խմբակցություններին ուղիղ հարցով արդյոք նրանք օտարերկրյա գործակալ են հակառակ ճամբարից այս որակումներ երեք հունից անել փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանին Ում է ձեռք տալիս ամեն ինչ անել վարկաբեկելու Ռուբեն Ռուբինյանին ասել է թե Հայաստանի Հանրապետության ներկայացուցչին Թուրքիայի հետ նոր սկսվող բանակցություններում եւ կարգավորման այս գործընթացում ելում բացի օտարերկրյա ազգային գործակալներից եւ ուրեմն ես հարց ունեմ հարգելի գործընկերներ կարողա դուք օտարերկրյա ազգային գործակալներ եք Խորհրդարանն այսօր առաջին ընթերցմամբ ընդունել է մի քանի նախագծեր, ըստ որոնց պատերազմում զոհվածների ժառանգության ընդունման կարգը կպարզեցվի, պետությունը կճանաչի ոչ ֆորմալ կրթությունը, կանխիկ խոշոր գործարքները կարգելվեն, և նաև Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատը կտրոհվի երկու առանձին պալատների։ Ազգային ժողովը կընտրի նաև Կենտրոնական բանկի փոխնախագահ Մարդու իրավունքների պաշտպան հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի երկու անդամ։ Երևանն ակնկալում է Անկարայի հետ առարկայական բանակցություններ վարել հաջորդ հանդիպմանը ազատության է զրույցում հայտարարել է հայ-թուրքական բանակցություններում հայկական կողմի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը ընդգծելով, որ հանդիպման վայրն ու ձևաչափը կախված են նաև այն օրակարգից, որը հնարավոր կլինի ձևավորել։ Մոսկվայում առաջին հանդիպմանը ըստ Ռուբինյանի քննարկվել են ընդհանուր մոտեցումներ, հիմա Երևանը հետաքրքրված է բովանդակային բանակցություններով։ Ոչ բովանդակային բանակցությունները ուղղակի կարող են իմիտացիոն տպավորություն ստեղծել, մենք հետաքրքրված ենք իրական խնդիրների լուծմամբ, ասել է Ռուբինյանը, պարզաբանելով, որ Երևանը իրական խնդիր է համարում նախ սահմանի բացումը և ապա դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Հայ-թուրքական բանակցությունների օրակարգի հարց Հայաստանի ներկայացուցչի հավաստմամբ չի կարող դառնալ որևէ միջանցք, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Ռուբինյանը վստահեցրել է, որ այս հարցերը չեն քննարկվել առաջին հանդիպմանը և չեն քննարկվելու հետագայում։ Թուրքիայի կառավարության առաջիկա նիստում քննարկվելու են Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպման արդյունքները, հաղորդում են տեղական լրատվամիջոցները։ Կառավարության նիստը տեղափոխվել է չորեքշաբթի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Ալբանիա այցի պատճառով։ Հիշեցնենք, առաջին հանդիպումը հունվարի 14-ին էր Մոսկվայում։ Հայաստանի հատուկ ներկայացուցիչը խորհրդարանի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանն է, իսկ Անկարան ներկայացնում է Միացյալ Նահանգներում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլեչը։ Արաբական Միացյալ Էմիրությունների աշխատանքային այցի ընթացքում նախագահ Արմեն Սարգսյանն Էմիրությունների բարձրաստիճան պաշտոնյաների հետ նոր պայմանավորվածություն է ձեռք բերել օթային հաղորդակցության ոլորտում համագործակցության ընդլայնման վերաբերյալ։ Պայմանավորվածության համաձայն Wizz Air Abu Dhabi-ն առաջիկայում կսկսի թռիչքներ իրականացնել դեպի Երևան։ Սարգսյանն ասել է, որ երկու երկրների միջև հաստատվող նոր օթային կամուրջը ևս մեկ կարևոր քայլ է Հայաստանի և Միացյալ Էմիրությունների միջև առևտրատնտեսական ու գործարար կապերի ամրապնդման ուղղությամբ և այն էականորեն կխթանի հատկապես զբոսաշրջության զարգացումը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանն առաջարկում է պարտադիր զինծառայությունից ազատել մարտական գործողությունների ժամանակ զոհված զինվորականի եղբորը։ Գործող օրենքով զինծառայությունից ազատվում է այն զինակոչիկը, որի ծնողն է զոհվել ռազմական գործողությունների ժամանակ, զոհված եղբայրների մասին օրենքում հիշատակում չկա։ Օրենք դառնալու դեպքում այս արտոնությունը կգործի արդեն այս տարվա ամառային զորակոչի ընթացքում, եթե զինապարտը գրավոր դիմում ներկայացնի։ Պաշտպանության նախարարությունը դեռ դիրքորոշում չի հայտնել նախագծի վերաբերյալ։ Ազգային ժողովի նիստերի օրակարգ ներառելու համար այն դեռ պետք է ստանա հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Ամպիտան հրթիռների գործով հունվարի 19-ին կայանալիք առաջին դատական նիստին ընդառաջ Մեղադրյալ Դավիթ Տոնոյանի փաստաբանական խումբը հայտարարություն է տարածել վերահաստատելով նախկին նախարարի պահանջը քրեական գործը դրմբաց հրապարակային քննարկելու վերաբերյալ։ Հակառակ դեպքում փաստաբանական խմբի համոզմամբ փորձ է արվելու քողարկել ապացույցների բացակայությունը և մեղադրող կողմի հիմնավորումների սին լինելը։ Բացի այդ, ըստ փաստաբանների, ազգային անվտանգության ծառայությունը քրեական գործը փորձել է արհեստականորեն կապել 44-օրյա պատերազմի հետ, ուստի Դավիթ Տոնոյանը անհրաժեշտ է համարում որ քրեական գործի հրապարակային քննությամբ պարզվի և հերքվի նաև այդ հանգամանքը։ Գավառի հիվանդանոցի վրա հարձակվելու գործով դատավճիռ է կայացվել։ Դեպքը տեղի էր ունեցել 2000 թվականի ապրիլին Գավառ քաղաքում կրակահերթերից հետո, երբ երկու անձեր սպանվել, նրանց հարազատները հարձակվել էին հիվանդանոցի վրա, որտեղ բուժում էին ստանում միջադեպի մասնակիցները և վիրավորներից մեկին դանակով հարվածներ էին հասցրել։ Նրանք նաև կոտրել էին հիվանդանոցի գույքը ծեծել ոստիկանների։ Ըստ դատավճիռի զանգվածային անկարգությունների համար Արսեն Վարդանյանը և Սիսակ Մելոյանը դատապարտվել են 3 տարվա ազատազրկման, պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանվել փորձաշրջան 2 տարի ժամկետով։
Հայաստանը ժամանակավորապես արգելել է Ղազախստանից, Ռուսաստանի, Լեհաստանի եւ Չեխիայի որոշ շրջաններից կենթանիների մսի կերի կենթանական ծակման այլ ապրանքների ներմուծումը, հայտնել է Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը։ Պատճառը Ղազախստանի հյուսիսում Ռուսաստանի Օրենբուրգի տարածված դաբախ հիվանդությունն է, Չեխիայի Ուստեցքի ու Լեհաստանի ներքին Սիլեզյան մարզերում գրանցված թռչնագրիպի վարակը։ Սահմանափակումները գործում են հունվարի 17-ից։ Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովն ու Հոսեյն Ամիր Աբդոլահյանը հեռախոսով քննարկել են երկկողմ հարաբերություններն ու առաջիկա քաղաքական շփումների բովանդակությունը։ Նրանք անդրադարձել են միջուկային գործարքի շուրջ ստեղծված իրավիճակին եւ տարածաշրջանային խնդիրներին։ Այս շաբաթ նախատեսված են ռուս-իրանական բանակցություններ նախագահների մակարդակով։ Վլադիմիր Պուտինի հրավերով Մոսկվա կայցելի Էբրահիմ Ռայիսին պաշտոնական աղբյուրների համաձայն Իրանի նախագահը երկկողմ հանդիպում կունենա ռուսաստանցի պաշտոնակցի հետ հունվարի 20-ին ելույթ կունենա ռուսաստանի Պետդումայում։ Նախագահի այցն ունի առանձնահատուկ նշանակություն, այնտեղի է ունենում հավասարակշռված արտաքին քաղաքական կուրսի շարունակության շրջանակում, հայտարարել է Իրանի դիվանագիտական գերադաշտության խոսնակ Սայիդ Խադիբզադեն, տեղեկացնելով նաև, որ Ռայիսին այցելում է Մոսկվա Պուտինի մի քանի հրավերներից հետո։ Ռուսաստանը կարող է միջուկային զենք տեղակայել Միացյալ Նահանգների ափերի մոտ, գրել է The New York Times-ը, վկայակոչելով իր աղբյուրներին։ Պարբերականի տեղեկություններով ռուս բարձրաստիճան դիվանագետներից մեկը Ժնևում ասել է, որ Մոսկվան պատրաստ է չհրապարակված զենքի համակարգեր տեղակայել չհրապարակված վայրերում։ ԱՄՆ հետախուզությունը ևս տեղեկություններ է ստացել, որ Ռուսաստանը նոր վայրեր է դիտարկում միջուկային զենքի տեղակայման համար։ Պարբերականը նաև հիշեցրել է Վլադիմիր Պուտինի նոյեմբերին արված հայտարարությունը, թե Ռուսաստանը կարող է Վաշինգտոնի մոտակայքում հիպերձայնային հրթիռներ տեղակայել Սուզանավերի վրա։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ հանդիպումն արդարացրել է վրացական կողմի բոլոր հույսերը։ Այս մասին հանդիպման արդյունքներն ամփոփելիս հայտարարել է Վրաստանի փոխվարչապետ եւ արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանին, ընդգծելով, որ քննարկումը եղել է շատ արդյունավետ։ Գլխավոր քարտուղարը հստակ դիշքորոշում է հայտնել, որ ՆԱՏՕ-ի որոշումների վերանայում չի լինի եւ որ Դաշինքի գլխավոր առաջնահերթությունն ու կարմիր գծերը Վրաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունն են եւ մեր Եվրա-Ատլանտյան ինտեգրումը, ասել է Զալկալյանին, միաժամանակ նշելով, որ Թբիլիսին ամեն ինչ կանի, որպեսզի այդ գործընթացը չվնասվի և ծրագրած բոլոր գործողությունները կատարվեն ժամանակին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը համաշխարհային տնտեսական համաժողովի ժամանակ բոլորին կոչ է արել պատրաստվել հաջորդ համավարակին։ «Մենք պետք է հաջորդ համավարակին նախապատրաստվենք ներդրում անելով մշտադիտարկման, վաղ հայտնաբերման և յուրաքանչյուր երկրում արագ արձագանքման ծրագրերի մեջ»,» տեսաուղերձում ասել է Գուտերեշը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը նաև հորդորել է արդար և հավասար պայմաններում պայքարել կորոնավիրուսի դեմ, հիշեցնելով պատվաստման թիրախային թվերը։ «Աշխարհի բնակչության 40%-ը պետք է պատվաստվեր մինչև 2021-ի ավարտ, 70%-ը մինչև այս տարվա կեսերը, մինչդեռ մենք հեռու ենք այդ նպատակներից»,» հայտարարել է Գուտերեշը։ Շվեդական Ուպսալա քաղաքի ակադեմիական լաբորատորիաներում կորոնավիրուսի օմիկրոնի նոր մուտացիա է հայտնաբերվել, հայտնում են շվեդական լրատվամիջոցները։ Այն ախտորոշվել է 3 մարդու, բայց դեռ վերջնական տվյալներ չկան այդ մուտացիայի վտանգի և կայունության աստիճանի մասին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով օմիկրոնով վարակվելու դեպքեր են գրանցվել աշխարհի 100-ից ավելի երկրներում։